Արագածատի մարզի 12 գյուղերի բնակիչներ զրկվել են խմելու եւ ոռոգման ջրից, քանի որ Ամբերդ գետի վրա կառուցված 3 հեկերը խլում են գյուղերի համար նախատեսված գրեթե ողջ ջուրը։ Այսօր Ազատություն ռադիոկանալի հետ զրույցում Ուջանի, Կոշի, Ավանի բնակիչները սպառնում էին, թե ինչպես 3 կփակեն Երևան-Գյումրի ավտոմայրուղին, կամ պարզապես կփակեն հեկերը, կամ էլ կթողնեն Հայաստանն ու ողջ գյուղերով կհեռանան, եթե իշխանությունները հիմնովին լուծում չտան գյուղացիների համար կենսական նշանակություն ունեցող ջրի խնդրին։ Ավան գյուղի բնակիչների ներկայացմամբ առաջին անգամ ջրի հարցը ծագեց անցած տարի։ Ըստ գյուղացիների, տևական ժամանակով ջրի երես իրենք չէին տեսնում, քանի որ հեկերի սեփականատերը Իրանի մի քաղաքացի գյուղերի համար նախատեսված ըստեյության ողջ ջուրը ուղղում էր իր հեկերը։ Արդյունքում տարվա ավարտին բերք չստացվեց, իսկ գյուղացիների մեծամասնությունը վարուցան կարել էր բանկերից վերսրած վարկերի շնորհիվ։ Պաճառներն է համտերտում գես արկեցին, մի կաչուր չեն թողնում կաստեղ ախներես։ Հա։ Սա բաբական հիմնական դրաձախբուրներ, որ ժողովուրդ աղդախբուրներից է քսնվին ցամքեր այ ցավը տանեն։ Հիմի որ ամիսն է։ Եթե մարտիկ որ ինքը ստինքյա գուզին ստեյս քոչին, բուն պաճառը ջուրն է։ Այսինքն ոչ խմելու ջուր ունեք, ոչ ոռոգման։ Ապրկ համբերտից ջուր չի գա, երեք նոր գնաց է կաբելին ջուր է գիկա, ինչու։ Խմելա ջուրն ամենակարևորը, որ հիմա իրանք միացնում են, որ փող աշխատեն, կես աշխատացնեն, հոսանք ծախեն ժողովրդին, 30 դրամով հոսանք ծախեն, որ ժողովուրդը հոսանքն առնի, բայց ջուր չխմի։ 12 գեղ է դիտ, որ այդտաս բաբական ախ բաներ կան դեղ։ Անանալը նայս համբերտից 12 գյուղը ջրից սնվերին։ Հա։ Կոշն է, ավան է։ Հələ մի հատ կոշեցուց հարստուց մեռին չի խմի։ Ջուր չեղեր է խմին, ու ջանցած հարստու։ Բայց ռոռոկման ջրի պատճառով։ Բուն պատճառն կանալով ջուր չթողեցին, եկավ դա փորձ ցանկը։ Ցանկը չեն կարա, որտեղ ռոռոկման ջուր չկա, չեն թողում։ Մարտել կա ցանկը չի կարա ջրի 100 հեկտարներով ողը մնացել է բյար չկրնա ցանին։ Ջրի պատճառով չցաներ, քել նկար է, հենց մի իշնակ դաշտ նկար է, որ այդ տարածքներ գարի պիտի մարտիկ ցանին, ծորեն ցանի չցաներին։ Որ ջուր չկա այդ բան։ Ջուր չկա, ջուր չտվերի, նոր ջուրին կաբե։ Բայց հիմա առաջ ջուրը պիտի ջրա ձեղներ ծորեն ծորեն։ Մարտիկ թողի ստեղից կերտան, արդակախտեք են։ Ինքը ստինգի արդակախտեք են, սա շորթ թող կերտեն։ Ժողովրդը 50% թողե գնացել է։ Ընդանիկներով կերտա, ես հիմա քան թե չի կար։ Հայաստանի բնա պահպանություն իրա նախարարները որտեղնին որքան բնություն համբերտի մեջ փճացրելին։ Այդ պատասխանով է գիտա։ Բնա պահպանչան ջուր չասնի, 200 լիտր ջուր է գասնի, սա բնությունը վարի տվեցին։ Դու գիտես ինչ սարներ կա այս արերի, սա էլ ալոջու, էլ մոշու, էլ մասուր, ինչ-իս կա դեր։ Հելեք մի հատ վերև տեսեք, գետն 10 կիլոմետր ան ջուր է գիշնա, տրուբով է ջուրը գիշտած, սա գետի բնությունը վարի տվեր, վառերին։ Արագածոտի մարզպետ Հանրապետական Սարգիս Սահակյանը հրաժարվեց հարցազրույցից, նշելով, թե այո, երեք խնդիր եղել է, սակայն այն լուծվել է, գյուղացիներն արդեն ջուր ունեն, իսկ թե ինչու է հարցը լուծվել միայն այն բանից հետո, երբ անելանելիությունից գյուղացիները ստիպված փակել են Երևան-Գյումրի մայրուղին, մենք չկարողացանք պարզել։ Իդեպ հարցին անդրադարձել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը, նշելով, որ ոլորտի պետական իրավասում արմինները իրենց իրավասությունները ոչ պատշաճ են կատարել եւ որ որոշումների կայացման ժամանակ լիարժեք հաշվի չի առնվել հասարակության կարծիքը եւ արդյունքում գյուղացին զրկվել է ջրից, ապրուստի միջոցից։